Ես սուր գիգնել այդ մասին ասում ա, որ մենք մշտապես, ինչպես երկնքում ա պաշտամունք գնում, որտեղ սուրբ է Զորաստերը ասելով, երկնային արարածները չեն դադարում Արարիչ Աստծուն փառաբանել, նույնպես այսօր Աստված ուզում ա, որ երկնային այդ պաշտամունքը շարունակական լինի երկրի վրա. Եվ այսօր մեր հավատքի կյանքի մի որոշակի հանգելվանում մենք լինելով, հավաքվում ենք մեկտեղ, որպեսզի ունեցածի վրա ավելացնենք, որպեսզի մեր պակասները լրանան, որպեսզի եթե գոհություն կա, գոհություն մատուցենք, եթե աղաչանք կա, աղաչանք մատուցենք Տիրոջը, եթե խնդրված կա, խնդրենք Տիրոջը, եթե խնդիրներ ունենք իրականում, պատասխաններ չունենք, աղաչենք ու խնդրենք, որ ինքը բացի այդ բոլոր հարցերի, այդ բոլոր թնջուկը, այսպես ասած, այդ գծիկը, որ շատ շատերը այս օրերի մեջ, դժվար այս կյանքի մեջ, գուցե է թե ունեն։ Եվ ահա, ես ուզում եմ, որպեսզի մի կարևոր բանի վրա էլ ուշադրություն դարձնենք Սուրբ Գրքում, որ մեզ միշտ այդ հորդորը կա, Առաքյալը շատ անգամներ նշում ա դրա մասին, որ ձեր սերը աճելու վրա ա, այսինքն ինքը նկատում ա, որ այդ սերն աճում ա։ Եվ Աստծո խոսքի մեջ Առաջի Կորինթացի 13-րդ գլխում Պողոս Առաքյալը ներկայացնում ա մի վիճակ, որը մեզանից յուրաքանչյուրը իր անձնակնությամբ պետք է այդ հարցին իրականում փորձի պատասխանել։ Իսկապես ինչ տեղում ա գտնվում Աստված իր կյանքում։ Շատ անգամներ մենք ունենք այդ հավատքը, որ Աստված ունենք, Աստված մեր մեջ ա, սակայն Աստծո մեր մեջ լինելու խնդիրը հիմնականում կայանում ա սրանում, որ մեզանից յուրաքանչյուրը իրոք պետք է, որ այս հարցի մեջ իրոք լուծում ստանա, որն ա Աստծո ներկայության լավագույն ապացույցը մարդու կյանքում։ Աստծո ներկայության լավագույն ապացույցը մարդու կյանքում դա սերն ա, ինչպես որ ինքը Առաքյալը շատ լավ հասկացած լինելով, որին Աստված բազմաթիվ խորություններ էր հայտնել իր իմաստության, ասում է, որ եթե մարդկանց և հրեշտակների լեզուներով խոսիմ, բայց սեր չունիմ, ես եղած ձայն հանող պղինձ կամ հնչեցնող ծնծղա։ Եվ եթե մարգարեություն ունենամ և գիտենամ ամեն խորությունները և ամեն գիտությունը և ամեն հավատքն ունենամ մինչև սարերն էլ տեղափոխելու, բայց սեր չունիմ, ոչինչ է։ Եվ եթե իմ ամեն ապրանքներն աղքատներին ուտեսնեմ, իմ մարմինը մատնեմ, որ այլվի, բայց սեր չունիմ, ես ոչինչ օգուտ չեմ ունենալ։ Եվ հետո նկարագրում ա սիրո հատկանիշը, թե այդ սեր հատկանիշը իր մեջ ինչեր ա պարունակում։ Շատ մեծ այդպես փորձության մեջ են հատկապես այն քարոզիչները կամ այն հավատացյալները, որոնք բազմաթիվ աստվածաշնչյան վարդապետական խորությունների մեջ գնում են, ունեն այդ գիտելիքները, սակայն վրիպում են ամենակարևորում, և այդ ամենակարևորը որն ա, իրենց սրտերի մեջ Աստծո ներկայությունը որպես սիրո առկայություն, ցավոք սրտի բացակայում։ Եվ Առաքյալը, որը այդքան իմաստության ու գիտության խորությունները իրոք շատ տեղյակ էր, իր անձի մեջ հանկարծ այդ փորձությունից զգուշանալով մեզ ա փոխանցում նաև այս Առաջի Կորինթացի 13-րդ գլխում այս խոսքերը, որ եթե անգամ մարգարեություններ, գիտություններ և այլն ունենաս, բայց սեր չունես, դու ոչինչ ես։ Իրականում ամենատարբեր եկեղեցներում, ամենատարբեր քարոզիչներ իրենց հարանվանության հաճախորդներին, եկեղեցներ հաճախորդներին ինչ-որ ուղություններ են տալիս։ Ոմանք Աստծո հետ հարաբերության լավագույն ապացույցը համարում են բարեգործությունները, տասանորդները կամ չգիտեմ էլի շատ ու շատ նման բան, կամ վարդապետությունը, գիտությունը, վերջապես ճշմարտությունը, վատ բաներ չեն սրանք, որոնց իրենք առաջնորդում են իրենց լսողներին։ Սակայն այստեղ մենք լսում ենք, որ Առաքյալն ասում ա, որ սերին հետևեցեք 14-րդ գլխի առաջին խոսքը և հոգևոր պարգևներին նախանձավոր եղեք։ Ուրեմն սերին հետևեցեք արտահայտությունը հուշում է, որ
Մարդու երկրի վրա, աստվածապաշտի երկրի վրա կարևորագույն խնդիրը սա է. Հետևել սերին, որովհետև գուցե թե դու ամեն ինչ քո հոգևոր կյանքի մեջ, որպես հոգևոր կյանք, ընկալել ես, թե ինչ դրսևորումներ պետք է ունենա քո կյանքը, սակայն վրիպես ամենակարևորը Աստծո հետ հաղորդակցության է սիրո, ջերմ, միացությունը, իրոք դու հնարավոր է ձախողվես քո հավատքի կյանքի մեջ և կանգնելով Աստծո առաջ ամոթով մնաս։ Բայց գոհանանք Աստծուց իրոք շնորհակալ լինենք Տերիցը, որ ժամանակ առ ժամանակ կասեցնում է մեզ և այս թեմայի վրա մեր ուշադրությունը բևեռում։ Բարք Տիրոջը դրա համար։ Եվ այս մասին կարելի է անդադար խոսել, շարունակ կարելի է խոսել, բայց ուզում եմ մի բան էլ հասկանանք։ Երբ որ մենք լսում ենք քարոզներ, որ անընդհատ սիրո կոչ են անում, իսկ այսօրվա իմ սիրո կոչ անելը ձեզ մի փոքր կտարբերվի, ինչու եմ ասում կտարբերվի, որովհետև հեշտ բան չէ սիրո մասին խոսելը։ Իրականում այնպիսի տպավորություն է, որ քարոզիչը փորձում է եկեղեցում հավատացյալներին սովորեցնել սիրել։ Քավլիցի նման բան գոյություն չունի։ Ոչ մի հովիվ, ոչ մի քարոզիչ, ոչ մի ավետարանիչ երկրագնդի վրա չի կարող որևէ մարդու սովորեցնել Աստծուն սիրել։ Եվ նրանք, ովքեր որ այս գործը փորձում են անել, ստանձնում են իրենց վրա այդ պարտավորությունը, թե իբրև Աստծո սիրո քարոզիչներ են, իրականում հնարավոր է, որ անկեղծ են իրենց մղումների մեջ։ Սակայն այնուամենայնիվ դա չէ ճանապարհը, որ մարդը սովորի ինչ է աստվածային սերը առհասարակ։ Դրա համար սիրելի, ես ուզում եմ, որ այս քարոզի մեջ մենք հասկանանք սա, որ ոչ թե մենք այսօր ինչ որ դասախոսություն պետք է լսենք սիրելու թեմայի վերաբերյալ, այլ պետք է մեր ուշադրությունը դարձնենք Աստծո խոսքի վրա, որտեղ արդեն բավարար ասված է, թե ինչ բան է սեր և ինչպես սիրել, ումից սիրել, ումից սովորել և այդպես շարունակ։ Եկեք ուրեմն մեր անձերը խոնարհեցնենք մեր Աստծո առաջ, մեր աղոթքով գանք Տիրոջ առաջ և խնդրենք, որ իր Սուրբ Հոգին, որովհետև անմիջապես կարելի է միանշանակորեն ասել, որ եթե Աստվածային Սուրբ Հոգին քո մեջ չբռի սերը Աստվածային, դու երբեք էլ այդ սերը չես կարող ունենալ։ Աղբյուրը, որից մենք պետք քաղենք Աստծո սերը, աղբյուրը, որտեղից մենք պետք է սնվենք, դա Սուրբ Հոգին է, որը նաև մենք Սուրբ Գրքում կարդում ենք, որ հոգու պտուղներից է սերը, պտուղ ավելի ճիշտ, հոգու պտուղն է սեր, որից բխում է մնացածը։ Ավելին, Աստված ինքն է հենց սերը։ Եվ ուրեմն խոնարհվենք և խնդրենք, որպեսզի Աստվածային էությունը, ասել է թե նրա սերը, այսօր նորից մեր սրտերը լցնի իր ներկայությունով, ամեն։ Փառք Իսուսին, սերներ, երկու շաբաթ ձեզանից բացակայեցի, այսօր Աստված իր մեծ բովանդակությամբ նորից շնորհեց, որպեսզի միասին լինենք։ Այս ընդմիջումը, որ եղել է, բացարձակապես Տիրոջ մեծ ողորմությունն է եղել և նրա շնորհքը մեր առջևից գնացել է, և մենք գոհանում ենք այդ օրերի համար, որ անցկացրեցինք մեր եղբայր քույրերի հետ, որոնք մեր հետ հիմա որոշները մասնակցում են պաշտամունքին։ Գիտեք, կա սենց մի հատ ժողովրդական խոս չէ, ախորժակ ուտելուցա չէ, բացվում։ Եվ իրապես մենք տեսանք, նկատեցինք, կան մարդիկ, որոնք երբ մարդ հիվանդ է լինում, ախորժակի զրկվում է, չէ։ Բայց երբ սկսում է նորմալ սնունդը ընդունել, սկսում է առողջանալ։ Կա այդպիսի մոտեցում։ Ես հանկարծ նկատեցի նման բան, որ շատ շատերը ոնց որ թե հոգևոր կյանքի այն լավ ախորժակը, որ պետք է ունենան, ոնց որ դա բացակայում է։ Բայց Տիրոջ ողորմությամբ մեր մեջ ունեցած պաշարից ինչքան կարողացանք հաղորդարեցինք, և իրոք նկատվեց, որ մարդկանց ախորժակը բացվում է։ Կհաստատեն երևի իմ եղբայր քույրերը, որից հետ հիմա հաղորդեն այս պահին, և ես կուզեի, որպեսի սրա վրա մենք հատուկ շեշտադրում անենք, որ Տեր Հիսուսը որոշ պատգամներ է տվել իր երկրորդ գալստից առաջ ինչ վիճակ պետք է լինի երկրի վրա։ Դու գիտեք, որ շատ նշանների մասին Տերը խոսեց։ Նաև մենք Սուրբ Գրքից գիտենք, որ Տերն ասում է, ահա ես սով եմ ուղարկելու։
ոչ թե հացիսով, ոչ թե ջրից առավ, այլ Աստծո խոսքը լսելու սով։ Այսինքն մարդիկ փափագելու են Տիրոջ խոսքը, բայց եւ ասում են՝ ո՞վ ցամաք կանցնեն։ Կգտրեն բավական տարածություններ, որ խոսքը իսկապես հասանելի լինի։ Անկամ գիրքը կտան մեկին, ասին կարդա, չի կարողանա։ Այդ ժամանակները մոտենում են ծերներ։ Եվ Տերը ասեց Մատթեոս 24:12-ում կարդում ենք. Եվ անօրինության շատանալու պատճառովը շատերի սերը սարչի։ Անօրինության շատանալու պատճառով շատերի սերը սարչի։ Այդ անօրինությունը որտեղ է պակասում։ Մարդու մեջա, չէ՞ պակասում։ Ներողություն, սերը որտեղ է պակասում։ Մարդու մեջա, չէ՞ պակասում։ Հետևաբար դրա պատճառը ո՞րն է, որ այդ սիրո փոխարեն ինչ-որ ուրիշ բան է, չէ՞ լսվում։ Ուրեմն մարդը զգուշ չի։ Սերը մի հատ կրակի նման բան է, որ միշտ պահանջում է, որպեսզի այդ կրակի վրա փայտ դրվի։ Եթե այստեղ սարչելու մասին է կամ մարելու մասին է խոս գնում, սա նշանակում է, որ այդ սերը կարծես թե անընդհատ այդ կրակը վարվելու համար մարդը այդպես էլ ուշադիր չի եղել մատների առաքով անել։ Եվ այսօր մեր հիմնական նպատակը կլինի սա, որքանով է մեր սիրտը իսկապես Աստծո սիրով լցված, եւ որքանով է մեր էությունը մեր հոգին դիմագրավում այն անօրինությանը, որը ուզում է փորձում է տեղ գրավել մեր մեջ։ Եթե մենք մի կարճ խոսքով ասենք, ինչպես մենք Սուրբ Գրքում կարդում ենք, որ Առաջին Հովանու 4:8-ում ինքը Հովանեսը, որը համարվում է ընդհանրապես սիրո ավետարանիչ, սիրո մասին շատ է խոսում, իհարկե շեշտադրում է անում Աստծո սիրո վրա շատ, բայց մենք ասացինք, որ ի վերջո այս ամենը մեզ կարող է հասանելի դարձնել միայն Սուրբ Հոգին, որովհետև աշակերտներն են, առաքյալներն են, Աստծո խոսքն ասում է, որ Սուրբ Հոգուց շարժված են խոսել։ Եվ եթե Սուրբ Հոգին ինչ շարժի, ես այս տողերն էլ չեմ կարողանա հասկանալ։ Եվ մենք արդում ենք Առաջին Հովանի 4:8-ի մեջ ասում է. Նա որ սիրում, նա որ չէ սիրում, Աստծուն չի ճանաչել, որովհետև Աստված սեր է։ Հիմա եթե գրված է, որ շատերի սերը պիտի սարչի անօրինության շատանալու պատճառով, սա ինչի մասին է վկայում։ Որ Աստծո ներկայությունը մարդու կյանքի մեջ կբացակայի։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Ին Աստծո ներկայությունը մեր մեջ ի՞նչ մակարդակի վրա է։ Աստծո ներկայությունը, Աստված ինքը սեր է, եւ եթե սերը պիտի չլինի, եթե սերը պիտի պակասի, ապա այդ դեպքում ի՞նչ հավատքի մասին է խոսքս։ Եվ այսօր որ նրանք ովքեր որ ուշադիր չեն այս ամենին, ուղղակիորեն բավարարվել են խմբակային այդպես հավատքով, ամբողջների մեջ գտնվելով, իրան ստանոտ բարեկամների հետ շփվելով, ուրախանալով ինչ-որ ժամանակավոր բաներով, բայց իրականում Աստծով չի իրանց ներքին խանդավառությունն ու ուրախությունը, ամոթով են մնալու։ Այսպիսի մարդիկ մոլորված կլինեն սիրելիներ։ Եվ հայտնության գրքի մեջ, երբ որ մենք կարդում ենք երկրորդ գրքի 4-րդ խոսքը, որ ասում է, բայց քեզ դեմ այս ունեմ, որ քո առաջին սերը թողել ես։ Առաջին սերը թողել ես, դա նշանակում է ընդհանրապես ինձ թողել ես, որովհետև Աստված սեր է։ Սեներ, չի կարելի ասել, որ Աստված ուզում է մեր մեջ բնակվի պորցիաներով։ Խրտինա, չէ՞, որ ինչ որ չափով է ուզում մեր մեջ բնակվի։ Աստված լրիվ է ուզում բնակվի մեր սրտում։ Աստված մեր սրտում չի ուզում բնակվի հանրակացարանային կարգավիճակով, որ մեր կամքը եւ իր կամքը եւ էլ ուրիշի կամքը եւ էլ ուրիշի կարծիքը միասին լինեն այնտեղ։ Սուրբ Գիրքն ասում է, որ այդ հարդարված սիրտը, որ կար, որ Դևը դուրս էր եկել, կարելի էր միայն տրամադրել Տիրոջ։ Ես կարծում եմ, այդ անձնավորությունը փորձեց այդ հարդարված սրտում ինքը փառավորվել, իր ուզած կյանքով ապրել դրանից հետո։ Միչև էլ ինքը չէր ապրում իր ուզած կյանքը, իրան գերի էր բռնել Դևը, ծառայեցնում էր, չարչարում էր, հիմա խաղաղ է, ներկուստ ասենք տագնապ չկա, բայց էլի մոլորված է, ապրում է իր համար։ Եվ Տիրոջը տեղ չտվեց, եւ չարը նորից ետ եկավ ոչ մենակ, այլ ընկերներով։
Ուրեմն սիրելիներ, մենք լիարժեք անզնորած այդպես նվիրումով պետք է որ ամբողջովին Աստծուն պատկանենք եւ մեր սրտերում իրոք հարևանությամբ իրան տեղ չտանք, այլ լրիվությամբ ինքը ղեկը կյանքի իրոք վերցնի իր ձեռքը մեզ, մեր կյանքի եւ առաջնորդի մեզ։ Մենք որ աշակերտների եկեղեցի ենք, Քրիստոսի աշակերտների եկեղեցի ենք, սիրելիներ, սա շատ լավ պիտի իմանանք, որ Քրիստոսի աշակերտները անհատապես, քանի որ իրենք ամեն մեկը դիրապետել են պայմանին, որ Տերը ինքն ասել է, եթե մեկն ուզում է իր աշակերտը լինել, անզուգանա, խաչն առնի եւ հետեւի Տիրոջը։ Եթե այս անձնավորությունը իրապես այս ամենն արել է, լավ է, ինքն աշակերտ է արդեն։ Ինքն աշակերտ է, սիրելիներ, անզուգացել է, խաչն առել է, Հիսուսի հետևից գնում է։ Բայց Տերը մի նշան ասեց, որ եթե այդ նշանը այսքանից հետո անգամ արկա չլինի մարդու կյանքում, ապա ինքը դարձյալ մոլորված է։ Եվ ուրեմն սիրելիներ, ի՞նչն էր այստեղ խնդիրը, որ Տերը դրա վրա հատուկ շեշտադրում է անում։ Մենք արդում ենք Հովանու 13:35-ում այսպեսի տողեր են գրված. Սրանով կգիտենան ամենքը, թե իմ աշակերտներն ենք, եթե իրար վրա սեր ունենանք։ Դու հնարավոր է իրոք քիչ առաջ լսեցին Կորինթացի թղթում Պողոս առաքյալն ասում է. «Գիտություն ունես, անձել ես ուրեցել, գործել ես Եփեսոսի եկեղեցին, գործում ես, չեր հոգնում, չեր թուլանում, չէ՞»։ Բայց պարզվեց, որ այս երկու պարագաներն են ասում չի բավարարում, որովհետև բացակայում է գլխավորը, բացակայում է իր ներկայությունը։ Հիմա սիրելիներ, քանի որ մենք այս ամենը իմանում ենք, այստեղ նշաններից մեկը սա է, նաև հավաքական իմաստով աշակերտների։ Ոչ միայն անհատապես, որ մարդը կարող է ինչ որ ձևով իրեն արդեն համարի, որ աշակերտ է, այլ հավաքական առումով էլ գրված է, եթե իրարու վրա սեր ունենաք, սրանով կիմանա աշխարը, որ դուք իմ աշակերտներն եք։ Աստված ունի մեզ այս աշխարի մեջ որպես աղ ու լույս, եւ մարդիկ մեր մեջ պետք է տեսնեն Քրիստոսի հատկանիշները, ում որ մենք հետևում ենք։ Եվ այդ հատկանիշներից ամենագլխավորը Տերը, ինչպես քիչ առաջ լսեցինք, հորդորում է, որպեսզի մենք իրարու վրա սեր ունենանք։ Իհարկե, մենք կարող ենք ասել, որ Սուրբ Գրքից դեռևս երկրորդ օրինաց գրքից մեզ համար շատ հայտնի ու հասկանալի է 10 պատվիրաններից հենց ամենաառաջինը սա էր, քո Տեր Աստվածը ցիրեց քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ կարողությամբ, զորությամբ եւ այլն։ Այո, մենք ասենք, բոլորը գիտենք։ Բոլորը գիտենք ճիշտը։ Սակայն այնուամենայնիվ, երբ մենք կարդում ենք այդ ամենը, երբևէ մեզ հարց տվել են, թե ինչպես կարող է մեղավոր մարդը, որ ապականված սրտի Տեր է, կարողանա սիրել այդ Աստծուն, չէ՞ որ այս պատվիրանը տրված էր դեռ հին ուխտում, երբ մարդիկ դեռևս վերստին ծննդի գաղափարն անգամ չունեին։ Ընդամենը օրենքներում Աստծո հետ որոշակի ինչ-որ ինտերվալ էին պահպանում, որ Աստծո բարգությունը չիշներ իրանց վրա։ Բայց արի ու տես, որ այդ մեղավոր մարդկությանը պատգամ է գնում, որ իր հետ ուխտի մեջ է մտնում Իսրայելը, դրանից հետո պատգամ է գնում այդ մարդկությանը Իսրայել ժողովրդին տվյալ դեպքում, որովհետև 10 պատվիրանները անհավատ աշխարհին չի վերաբերում, այլ նրանց, ովքեր ուխտի մեջ են իր հետ։ Շատ անգամներ մարդիկ ավետարանը վերցնում են եւ անհավատին միանգամից 10 պատվիրանները դեմ դնում, այս իրենից։ Այդ 10 պատվիրանները նրա համար չեն, այլ նրա, ով որ իր հետ ուխտի մեջ է մտել։ Հիմա ինչպես մեղավոր սիրտը, ապականված սիրտը, ինչպես կարող է ինքը սիրել Աստծուն իր ամբողջ սրտով, իր ամբողջ մտքով, իր ամբողջ զորությամբ եւ կարողությամբ։ Ես շատ ապացուցում եմ մեկ անգամ եւս օրենքի նշանակությունը, որ Աստված նրան ու մարդու առջեւ դնում մի բան, որ դու չես կարող դա կատարել։ Եվ հին ուխտում դեռևս Եզեքիել մարգարեության մեջ մենք կարդում ենք շատ տեղերում, որ Աստված խոստանում է, որ իր օրենքները, իր պատվիրանները կարելի է կատարել միայն մի դեպքում, երբ որ Տերը վերցնի այդ քարեղեն սիրտը, մսերեն սիրտը ընդդե, եւ իր օրենքները մեր սրտի տախտակների վրա գրի։ Եվ այն ժամանակ ասում եմ, մեկը չի սովորեցնելու Տերը ճանաչի, որովհետեւ ամենքը Աստվածանից սովորած կլինեն եւ Տերը կճանաչի իրեն։
ժետ մարդ վերստին ծնվում ա։ Եվ այսօր, քանի որ այդ հրաշքը մեր կյանքում կատարվել ա, իզդա կատարվել ա փարտիրոջը դրա համար, մենք այսօր հնարավորություն ունենք Աստծո Սուրբ Հոգու միջոցով, որովհետև միայն վերստին ծնունդը չէ, որ տեղի ա ունեցել, այդ Աստված իր որդու հոգին էլ մեր մեջ ուղարկելով, որ կանչում ա Աբա Հայր, մեզ կարող ա դարձնում սիրել իրան, որովհետև Աստվածային սերը մեր սրտերում սկրված է Սուրբ Հոգու միջոցով։ Առաջի Հովանու 3:17-ում կարդում ենք հետևյալ տողերը. Ով որ այս աշխարհի ապրանք ունենա եւ տեսնի իր եղբորը կարոտ մի բանի եւ իր գութը փակե նրանց, ինչպես Աստծո սերը բնակված կլինի նրանում, որջակներ չսիրեն խոսքով, ոչ էլ լեզվով, այլ գործով եւ ճշմարտությամբ։ Սա ինչի մասին ա խոսում։ Սա խոսում է այն մասին, որ շատ հեշտ ասել, ես սիրում եմ Աստծուն, լեզվով շատ հեշտ ա ասելը, շատ հեշտ ընդհանրապես խոսքերով այդպես ներկայացնել, թե ինչքան ես դու սիրում Աստծուն, անգամ Տեր Հիսուս երբ որ Պետրոսին ասել, սիրում ես ինձ ավելի քան դրանք 3 անգամ, Պետրոսը տարակուսեց, ասել, դե Տեր, դու գիտես արդեն, ես ասում եմ, բայց խաբար չեմ ինձանից, բան կավրում ասա դեմ ինչ ա, և Տերն ասեց, որ քո սերը կատարյալ կլինի ծերության ժամանակ, երբ այն ժամանակ կտանեն մի տեղ, որտեղ չես ուզի գնալ։ Անգամ Պետրոսը խոր ծերության միջև տիրոջ սերը ճանաչելու խնդիր ունի, հասկանում եք սենը, եթե կապ չունի, որ ինքը հրաշքանի տիրոջ անունով, կապ չունի, որ իրա միջոցով ավետարանք կարոզվի, մարդիկ կրկվեն, անգամ Պողոսն ասում է դա հնարավոր ա, որ ուրիշներին քարոզելով ինքս խոտերի չգտնվեմ ասում, եւ ես իմաստով, քանի որ Տերը Պետրոսին ասում էր, ուրիշը գոտիտ կկապի, կտանի այնտեղ, որտեղ չես ուզի գնալ, ես ուզում եմ մի վկայություն անել, որ Քրիստնադարում ունեցա գալուցես 1 օր առաջ, շատ հետաքրքիր ա, որ դա տեղի չունեցավ իմ այնտեղ գտնվելու առաջին օրը, կամ երբ որ գնացինք Ադլեր այնտեղ, դա տեղի չունեցավ այդ հայտնությունը այդ միջանկյալ ժամանակում, այլ այդ հայտնությունը եղավ իմ գալուցես առաջ։ Ես երաստիս, երաստիս դու քիլչեք, 90-ականներին ես մի հատ գրեկով էի քարոզում, չէ, այդպես մեծ պլաշեր, այդպես գոտի ունեի եւ այլն, վերջապես Աստված ինձ ցույց տվեց իմ մեջ առաջվա օրերը, երբ ես այդ եկեղեցում ավետարան եմ քարոզել, եւ ինձ ցույց տվեց այդ գոտին, երբ որ ես այդ գոտին տեսա մի կողմ դրված, այդ գոտին հնամաշ էր արդեն, հնացել էր լրիվ, եւ վրայից ասեն գնացել էր անգամ իր այդպես կաշին եւ այլն, եւ տակի ջերում էր, որ շատ հին էր ինքը, ու ես վերցրեցի այդ գոտին ու մի կողմ նետեցի այդ գոտին, կարող եմ ասել, որ ինչ որ իմաստով մարդն էր կապել այն ժամանակ դեր, որովհետեւ ես գտնվում էի մի հարամվանության մեջ, որում այդ կարգին բավարարելով ես ավետարանչություն էի անում, ու շատ հետաքրքիր ա, որ դրվագը փոխվեց, եւ այն եկեղեցին, որ իր դուրս եմ եկել, այդ եկեղեցու ես անուններ չեմ տալիս, որովհետև սա եթերա դուրս գալու, 2 սպասավորներ իմ առջև եկան, եւ մի տեսակ զայրացած ասեցին, հերիք չի, որ դու անընդհատ նորոգությամբ ես զբաղված, հասկանում եք ինչ ասեմ, այսինքն հինը ես դեմ նետելուց հետո հիմա բողոք եմ լսում, որ հերիք չի, դու անընդհատ նորոգությամբ ես զբաղված, ավելի կոնկրետ տունն ես նորոգում, ես այդ ժամանակ լավ չհասկացա իրենք ինչ տան մասին են խոսում, եւ ես ասեցի, անգամ տուն էլ չունեմ հիմա, էլ ինչն եմ նորոգում, եւ հանկարծ Տերը իմ միտքը ոնց որ պայծառացնեց, որ դու հիմա իմ տան մեջ գտնվելով, դու պիտի անես այն նորոգման աշխատանքը, որի համար քեզ կանչել, թող Տերը փառավորվի։ Սա կրկնությունն է իմ դարձի առաջին վկայության, դա ես պատմել եմ ձեզ, երբ որ ես մտնում եմ մի եկեղեցի, այդ եկեղեցում խորանի այդ վրա, սեղանի վրա մի հատ գիրք ա սպիտակ, այդպես լույսի մեջ բացված, բայց մարդ չկա քարոզող, եւ հանկարծ նայում եմ գետին ու տեսնում եմ, որ գետինը լրիվ կեղտոտ, աջ կողմից ես մի հարմարանք կա վերցնում, մաքրում եմ այդ եկեղեցու հատակը, ես սպիտակ գույնի այսպես եկեղեցի ներքևից էլ մարդկան սիլուետներ եմ տեսնում այդ խավարի մեջ, քայլերը սուղում դեպի բեմ եւ վերցնում գիրքը եւ սկսում քարոզել։ Հիշում եմ, Պետիգորսկում էի, այնտեղ եղբայրների հետ ժողովի էին,
Եվ հովիտանը հյուրընկալվել է միջեր քույրիկ գազ, միջեր քույրիկ, որը բավական համակարգի կերպի փորձառություն ուներ, ես էլ երիտասարդ այդ ժամանակ ինչ էլ զրուցում էր, և ես ինչ վկայությունը իրան ասեցի, նայեց ինձ, ասեց, եղբայր, քո ճանապարհը շատ դժվար ճանապարհ է, դեր է քեզ որպես ավելավերծրել, ավելի դիտել, չէ, վերի, ասեց, դու այդ գործն անելով միշտ ցավ ես կրելու, մաշվելու ես, բայց սա տիրոջից որոշված գործն ա քո համար, պարտիրոջ ես ենից, նման վկայություն ես էլ երկու երեք ունեցել եմ, բայց այսօր ուզում եմ ասել ձեզ, որ Աստված մի բան, որ խստագույն ես ինձանից պահանջում էր, դա էր, դենն է դիր այդ հնամաշ գոտին, հիշում եք Մարդարեն ինչ ասեց, գոտին կապեց, հետո տարավ Պարսպի մեջ դրեց, գնա ասեց այդ գոտին վերցրու, արդեն պտած էր, և այլ և այլ են չէ, ուրեմն սիրելի դեր ուզում ա, որպեսզի մենք բացի են, որ ճշմարտությունը գիտենք և գոտևորված ենք, նաև ամենօրյա նորոգությամբ մեր կյանքում միշտ իրա առջև գտնվենք, որովհետև իրապես հակառակորդը միշտ կրնկակով մեզ հետևելու է, սովորույթների գաղջ վիճակի մեջ տանելու, հարմարվելու, հասկանալիա չէ, բայց մենք մերժել ենք այս ամենը, և ամեն օր, ամեն առավոտ մենք մի նոր թարմություն ենք ուզում մեր դերից, որ մեր կյանքում լինի, թող Տերը փառաբուժի, ինչպես որ Ղևտասներին ասվել էր, որ միշտ թարմ հաց դրվել են դեռ, որ այսպես գոլորշին էր բրել դուրս կյանք կարծես, բայց ոչ թե բորբոսնած և հին հացերով կերակրել, ասենք քահնայական դասին և այդպես էլ ժողովրդին, այլաբանորեն սա ներկայացվում է այդպես։ Ուրեմն, երբ խոսքը գնում է աստվածային սիրո մասին, սերներ, Հովանու 17-րդ գլխի 26-րդ խոսքում մենք կարդում ենք, Հովանու, այդ սերը վերջը վերջը ինչ ա, այո, մենք ասում ենք, Աստծո խոսքն էլ այդպես ասում, որ երկնքի արքայությունը ուտելիք հմելիք չի, այլ արդարությունը, խաղաղությունը, ուրախությունը Սուրբ Հոգով, բայց այնուամենայնիվ մեր համար խիստ կարևոր է, որ մենք կարողանանք իրապես բացահայտենք, որ Աստծուն սիրող անձնավորությունը որոշակի կարգավիճակ ունի, և այդ կարգավիճակն է հենց կարելի է դրանով էլ բնորոշել, իրոք ունի թե չէ, որտեղ մի քանի օրինակներ ասեցին Կաշակերտի համար, որ իրար ու վրա սեր ունենալ, և այլն, և այլն, բայց այստեղ 17-րդ գլխում Հովանու Ավետարանի 26-րդ խոսքում լսում ենք, ես քո անունը ճանաչեցրի նրանց, և կճանաչեցնե, որ այն սերը, որով ինձ սիրեցի, նրանցում լինի, և ես նրանցում, ուրեմն Տեր Հիսուսը ինչի ա ուզում ճանաչեցնի մեր Աստուն, մեզ Աստուն ինչի ա ուզում ճանաչեցնի, որ այն սերը, որ Աստված Հիսուս Քրիստոսի նկատմամբ ունի, այդ նույն սերը մեր մեջ փոխանցված լինի, հասկանում եք ինչն ա խնդիրը, ուրեմն Աստված սիրում է քեզ, և քո հոգում ա ուզում իրապես այդ գործով, քո մտքի ու մարմնի հետ չի խնդիրը իրա, նա ուզում ա որպեսի սա որպես զգացողություն, այո, քո հոգու մեջ լինի, բայց այս ամենը, երբ որ Աստված ուզում ա քո կյանքում անի, մենք պետք ա նաև իմանանք, թե Տեր Հիսուսին հայրը ոնց ա սիրել, առաջին հայացքից, երբ որ նայում ենք, ինչպես կարող ա հայրը որդուն սիրի, երբ որ հայրը որդուն տալիս ա խաչվել, ինչում ա կայանում հայր Աստծո սերը Հիսուս Քրիստոսի նկատմամբ, մի պարս նախադարության պարս նշված ա, հոր կամքը, նրա պատվիրանները կատարել է Հիսուսի կողմից, նախ իրա հոր նկատմամբ սերն ա, և երկրորդը, որ Աստված որդուն այնքան շատ ա սիրում, որ եթե մի պարս նախադարությամբ ասենք, որդու համար երկնք որոշելը հարսանիքան, և երկրի վրայից հարս եկեղեցի ա պատրաստում, որին պիտի հապշտակի, և հիմա քանի որ Աստված, մենք կարդում ենք Հովանու 3-ի 16-ում, այնքան շատ սիրեց, որդուն սիրելով, որ մեզ աշիր, սիրում գրված ա, այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվեց, ինչի համար տվեց, որ որդու կողքը հարսը նստացնի, իր որդուն շատ սիրելով, ինքը եկեղեցի ա ստեղծում, հարց ա ստեղծում որդու համար, և մեր համար ախրտին, որ անց պիտի կենա Հիսուս Քրիստոսը այդ ծանր, այդ խաչը կրելով, և
Այդ ամենի միջով անցնելուց հետո հարություն պիտի առնի հոր աչքում նստի եւ սպասումա, որ երբ պետքա հարսը իր կողքին հայտնվի։ Եվ ուրեմն ասենք, Աստված այդպես սիրեց, եւ մեզ է պատվիրված, ինչպես Աստված իր որդուն սիրեց, ինչպես Հիսուսը մեզ սիրեց եւ իր անձը մեր համար դրեց, այդպես պետք է սիրենք իրար։ Արդյոք սա միայն գաղափար է, թե մեր սրտի մեջ իրոք խորը համոզմունք, որ մենք իրականում այսօր դրա համար էլ պետք է հոգանենք, եթե դեռ պատրաստ չենք մեր կյանքը դնելու մեր երկրոր և կրոջ համար։ Հրոմեացից 5-րդ գլխի մեջ 8-րդ խոսքում կարդում ենք. Բայց Աստված հայտնեց իր ստերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեր համար մեռավ։ Ուրեմն Աստծո սերը մեր նկատմամբ արտահայտվել է ոչ թե այն ժամանակ, երբ որ մենք սուրբ ենք եղել, գիտեք սուրբին սիրելը հեշտ է, ինչ է եղել, որ ոչ ոտքը տատրորում, ոչ մի վնաս է տալիս քեզ, կարա սիրես իրան, բայց սուրբ գիտն ասում է, որ դու պետք է սիրես քո եղբորը այնպես, ինչպես Աստված սիրեց, Աստված երբ սիրեց, երբ որ մենք դեռ մեղավոր էինք։ Հետևաբար նա որ սեր է քարոզում սիրնե, ես գիտեմ, համոզված եմ, նման դեպքեր քիչ չեն եղել, զանազանում ենք, տեսնում ենք ամբյոնից սեր քարոզողները, երբ դուրս են գալի, ոտքը տրորում է, քիչ անում գլուխը ճարտի մարդու արդեն, ես սա խոսում եմ իմասին, որ միայն շուրթելով ինքը կարող է սիրո մասին ինչ որ գաղափարներ հաղորդի, բայց իրապետության մեջ ինքը դա չի։ Հնարավոր է, որ իպենք է մեզանից յուրաքանչյուրն է, բայց սա մի հատ նախազգուշացում ասիրաներ, որ մենք սրա վրա մտածենք, խորհենք, որ բանը շուրթերով խոսելը չի, ասելը չի, այլ պրակտիկորեն մենք դա պետք է իսկապես ցույց տանք, երբ որ դիմացինի սխալը տեսնում ենք, մեղքը տեսնում ենք, իրվածը սիրեց ասկում ամեղկերի բազմությունը։ Եմ ինչպես սիրեց Աստված, երբ դեռ մենք մեղավոր ենք, երբ Առաջի Հովանու 3:16-ն էլ այս բաժնի համար, որ ես ուզում եմ ներկայացնել, ես առաջին հատվածի համար իմ կարոսի ուզում եմ, որ սրանով էլ այս մասը ավարտեն հասցնենք եւ ընկանենք իրապես Աստծո սեր լինելը, մեր մեջ գտնվելը, փոխադարձ հաղորդակցության մեջ Աստծո սիրո ապացույցները տեսնելը, այս ամենը մենք ամփոփենք, որ անցնենք առաջ դեր Էլիանելի կունենք։ Հաջորդ համարը կարծես նման է Հովանու 3:16-ին, որտեղ համարով է գրեթե նույնն է։ Առաջի Հովանու 3:16։ Չգիտեմ Սուրբ Հոգին այսպես հարմար է գտել, բայց այս երկու համարները կարելի է իրար հենց կողքին դնել եւ կարդալ միասին։ Դեմի 3:16-ում կարդում ենք առաջի Հովանու։ Որդիակներ, չսիրենք խոսքով եւ ոչ լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով։ Գիտեք, շատ անկեղծ հավատացյալներ կան, որ իրենք սիրում են, անկեղծ են, այս ճշմարտությամբ չի իրացելը։ Զարմանալի է, բայց Սուրբ Գիրքն ասում է՝ սերը գիտությունով, սերը գիտությունով։ Քիչ հետո մենք լսենք մի դիպաց, որ իրապես այդ անձը սիրում էր Աստծուն, հիմա ինչ ասենք այն կնոջ համար, որ բազմաթիվ անգամներ այս օրինակը բերել ենք, միջնադարում, Ինքվիզիցիայի ժամանակներում, երբ Հռոմի եկեղեցին հասկանում էր, որ կրակով են մկրտում Սուրբ Հոգով մկրտված հավատացյալներին, որոնց անվանում էին դիվահարներ, եւ նրանք վառում էին, այրում էին բոլոր նրանց, ովքեր որ համախոհ չէին իրենց, տատիկին ասում են. Մի փայկել դու քչի կրակի վրա, որպեսզի տիրոջից ողորմություն գտնես, երբ որ ես աշխարհը թողնես։ Տատիկը մեծ ուրախությամբ այդ փայտը գցում է այդ կրակի մեջ, որպեսզի կրակի մեջ վառվող մեր եղբայրը եւ քույրը կրակով մկրտվի, որպեսզի դեպի մեջ դուրս գա եւ ինքը փրկվի։ Հիմա անկեղծ է, չէ՞ ես տատին, բայց գիտեցին չունի։ Ես հարց եմ տալիս, այս տատին հիմա որտեղ է, ի՞նչ է կարծում, նա կատարեց իր սպասավորի խոսքը։ Իր սպասավորը, որ կաթոլիկ եկեղեցու քահանաները ասում են, դու պիտի ես փայտը քցես ես կրակի մեջ, որ ես անձնավորության հիմա մկրտում եմ կրակով, դերն ասել է կրակով պիտի մկրտեք, այդպես են հասկացել այդ վարդապետ, եւ հարյուրավոր տարիներ սա շարունակվել է միջնադարում Եվրոպայում։ Այս տատիկը, եթե վերջում Աստված իրան ողորմություն չի արել իր ամոլորությունից դարձի բերելու, հաստատ դժոխքում արդեն, ինչու՞, որովհետեւ անկեղծությունը ձեր չափանի չի, որ դու փրկվես։
Աստծո գիտություն այսօր գիրն ասում է, իմ ժողովուրդը կկորսվի գիտություն չունենալու։ Գիտությունը չուզելու պատճառով։ Եվ այսօր որքան մարդիկ կան, որ անկեղծ են, անում են ամեն ինչ, ինչ իրենց ասում են, առանց գիտության։ Այսօր գողություն Տիրոջը, որ Աստված մեզ լուսավորել ասիրներ, որ իստեղ գրված է, որ պետք է դա այդ ցերը ինչ ձևով պետք է լինի, ինչպես պետք է արտահայտված լինի, այդ ցերը պետք է լինի ճշմարտությունով, Աստծո խոսքի գիտությամբ։ Խոնարհվենք ու փառաբանենք Տիրոջը մեկ անգամ ևս, որ Աստված այսօր հասկացրել է իր խոսքի գիտության մեջ գնալու կարևորությունը։ Թող Տերը փառավորի։ Արդ Հիսուսին գրգին սեներ, ուզում եմ Եփեսացի ստվտից լսենք Պողոս առաքյալի առհասարակ հորդորները սիրո վերաբերյալ և նրա խորհումները, ուրեմն մենք կարդում ենք Եփեսացից 3-րդ գլխի 13-րդ խոսքից։ Վասն, որո աղաչում եմ, որ չձանձրանաք իմ նեղությունումը, ձեզ համար որ ձեր պարքն է։ Սրա համար կրկնում եմ իմ ծունկերը մեր Տեր Հիսուս Քրիստոսի առաջին, որից ամեն նահապետություն երկնքումը և երկրումը անուն է առնում, որ իր պարքի հարստությամբ է ստաձեզ, որ զորությամբ հաստատվիք իր հոգու ձեռովը, ներսի մարդումը, որ Քրիստոսը հավատքով բնակվեց ձեր սրտերումը, եթե դուք սիրով արմատ գցած և հաստատված լինիք, որ ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից գերազանց է, որ Աստծո ամեն լիությունովը լցվիք։ Աստծո խոսքը մեզ ասում է, Պողոս առաքյալը սա հասկացած լինելով ասում է, որ իրանը պատակն է, և այդպես էլ կա, ինքը ասում է, որ հետի բաները թողած, առաջի բաներն է ինքը գնում, որպիսի ինքը Քրիստոսի սիրո կատարմությանը հասնի։ Եվ նույնին ինքը մղում է մեզ, որպիսի ասում է ամեն սուրբերի հետ իմանաք, թե ինչ է լայնությունը, երկայնությունը, բարձրությունը, խորությունը, որ ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից բարձր է։ Սեներ, հիմա եթե կա մրցակցություն հավատքի կյանքի մեջ, ապա պետք է մրցել Աստծո սիրո մեջ գնալու։ Եվ մեր 15-րդ խոսքում 4-րդ գլխի նույն կարդում ենք, բայց ճշմարիտ լինելով սերի մեջ, աճինք նրանում ամեն բանով, որ է գլուխը, ճշմարիտ լինելով սերի մեջ, ինքը դա հստակ բացահայտում է, դա շատ լավ ինքն ասում է, որ սիրո մեջ իսկապես ճիշտ է կանգնածը, որովհետև ներքուստ է, քիչ հետո կխոսենք դրա մասին, մարդը պիտի վկայություն ունենա, թե իրապես ինչքան է ինքը սիրում Աստծո։ Եթե այդ վկայությունը մենք չունենք, ապա մենք երկու մեծ սայլավության մեջ կգնանք։ Մարդիկ ինչպես են համարում, որ Աստված սիրում է իրանց, ես արեց, են արեց, ես արեց, են արեց իմ համար, որ է դանկարս չի անում, վերջ Աստված ինչ չի սիրում է։ Ինչի, որովհետև նրա Աստծո վերաբերյալ ունեցած պատկերացումը, որ Աստված սիրում է, իր համար ինչ-որ բաներ անելով է, այս կգա պահ, որ ոչինչ էլ չի անի Աստված։ Եվ դու կշփոթվես, մտածելով, որ բաուր է այդ Աստված, չէ որ անում էր դրան։ Չէ՞ս դրանք անում էր, քեզ սիրելով էլի է հիմա սիրում, բայց նա չի ուզում, որ քո հավատքը կառուցես դրա վրա, որտեղ են ինչ, որ ինքը հիմա քեզ տալիս է այս երկրի վրա, ժամանակավոր ու անցողիկ է։ Ուրեմն Ֆիլիպեցից 1:9-ում կարդում ենք, «Ես աղոթք եմ անում, որ ձեր սերն էլ ավելի և ավելի հարստանա գիտությունով և ամեն հասկացողությունով»։ Եվ գիտության մեջ նաև սա է, որ երբ դու ասում ես Աստծուն սիրում ես, Աստված էլ քեզ է սիրում, ակնկալիքներ մի դրսևորի, Աստված Հիսուս Քրիստոսով անդեսյալ բարիքներ է քեզ շնորելու, որի քանա է պետք Քրիստոսնա, անդեսյալ բարիքներ։ Ցավոք սրտի շատ-շատերը հավատքն ապրելով այնուամենայնիվ, ինչպես անհավատներն են ասում, նախ դե թողած ինչի նիշայի հետևից ընկնենք, շատ հավատացյալներն է, Աստուն հավատում են նավի համար, իբրև թե նախ սա է, էլի, հասկանում ենք։ Բայց մենք այդպես չենք առաջնորդվում։ Ֆիլիպեցի 2:2-ում կարդում ենք, ապա լցրեք իմ ուրախությունը, որ նույն միտք ունենաք, նույն սերը ունենաք, միաշունչ եւ միևնույնը խորհրդեք։ Սեներ, չկա իմ սեր, քո սեր, մյուսը, միևնույն սերը,
Աստծո սերը բոլորի մեջ արտահայտվում է միևնույն ձևով։ Աստված մարդկանց մեջ իր սերը, իր ներկայությունը բաժանված տարբեր այդպես խմբագրություններով չի ներկայանում, էլի։ Եթե սեր է ինքը, վերջ, եթե լույս է ինքը, լույս է, վերջ, և դա յուրաքանչյուրի մեջ պիտի արտահայտվի նույն կերպ։ Հենց սա է, որ Տերն ասում է, սրանով պիտի իմանան, որ դուք իմ աշակերտներն եք, եթե հենց սա ունենա, թող Տերը փառավորվի։ Սիրելի, մի հատ հայտնություն եմ ձեզ ուզում տալ։ Չէ՞ որ միշտ ենք այդ մասին խոսել, որ առաջալի սկզբունքը մեր սկզբունքն ենք դարձել։ Ինչ օգուտ կտամ ձեզ, եթե ձեր մեջ չկամ հայտնությունով, վարդապետությունով, մարդկայությունով և այլ վկայությունով, մի խոսքով են ամենով, ինչ որ Աստված պիտի տա եկեղեցու շինության համար, համարձակվում եմ ասել, որ այն ինչ որ հիմա ձեզ պիտի փոխանցեմ սա հայտնությունը և ուրախալի լուրա, որ ուզում են նաև սա իմանալ, որը դարձյալ սիրո հետակապված, գուցե սիրո մասին նրա հատկանիշները և այլն շատ եք լսել, բայց այս մեկը կարծում եմ գուցե առաջին անգամ լսեք։ Առաջի Թեսաունի գեցի ցինգի ութում ագրված։ Իսկ մենք չերեկինը լինելով, եսիք ինչ ագրավ, արդուն լինենք ակաց հավատքի և սերի զրահը և պրկության ույսի սաղավարդ։ Սերի զրահը։ Մարդի դաշտում զինվորը ունի և վահան և նաև զրահ։ Հնարավոր է քո հավատքդ պակասի։ Հնարավոր է սատանայի կրակոտ նետերը թափանցեն այդ քո վահանով, բայց պիտի հանդիպեն ինչին, զրահին։ Աստված քեզ ոչ թե մենակ հավատքի վահանը տվել քո ձեռքը, այլ նաև զրահավորել է քեզ։ Եվ այդ զրահը, որ սեր է կոչվում, թույլ չի տալու, որ այդ կրակոտ նետը քո սրտին հասնի։ Հավատքի մեջ հնարավոր է թույլանաս, ինչ որ բաներում սկսես կասկածել, այս քանի որ դու սիրում ես Աստծուն, երբեք հակառակորդը հաջողության չի հասնելու, թող Տերը փառավորի։ Կարծում եմ սա հրաշալի հայտնություն էր, որ ուրեմն սերներ, մենք ուշադիր լինենք, մեզ համար Աստված ամեն բան արել է, պարզապես ցավոք շատերը չեն սիրում այդ գիտությունն ու ճշմարտությունը և դժբախտաբար հաղորդ չեն լինում այն ռեսուրսներին, որ Աստված շնորհել է մեզ հաղթության համար։ Երկրորդ Թեսաունիկեցից երկրորդ գլխի 10-րդ խոսքն ասում է, որ երբ որ հակառակորդը պիտի գա, ինչպես է գալու, ինչ անելու ինքը և ինչպես պետք է իրապես մենք կարողանանք զգուշ լինել, որ հանկարծ մեր ունեցած դիրքից, որ մենք ճշմարության մեջ ենք, չսայթակենք երբեք սատանայի գալը, որի գալը սատանայի ներգործությունիցն է, ամեն զորությունով և սուտ նշաններով և հրաշքներով և անիրավության ամեն խաբեբայություններով օրուսյալների մեջ, փոխանակ նրա, որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկե նրանց։ Ու սիրելիներ, պատկերացրեք ինչ ահավոր ժամանակներ են լինելու այդ ժամանակները նրանց համար, որ ճշմարտության սերը չեն ընդունել։ Իսպիսի ազնվորությունները տրվելու են արտաքին էֆեկտների։ Հակառակորդն անելու է շատ մեծ անգամ սիրո կատարյալ դրսևորումներ կունենա, բայց այդ սերը ճշմարտության սեր չի լինի։ Երբ կասեք, ես ինչ լավ էր, ես ինչ լավ էր, ամեն ինչ հիմա, այդ դերը վերջվել ամեզանից, չէ՞ որ նախոստանում է պահություն և ապահություն անել է երկրի վրա։ Իսկ նա, որ եկել էր 2000 տարի առաջ, ընդամենը մի հատ շապիկ ուներ իր հագին, չգիտեր ինչ շոր ուներ, փողոցները շրջեց, բան, միթե նրան դեռ հավատում եք, այսօր արդեն աստվածաշունչը Կանադայում պետական մակարդակով դրվել էր, որպեսի աստվածաշունչը որպես գիրք արգելվի արդեն։ Մարդկանց հոգեկանը խանգարում է իբր, հասկանում եք, մարդկանց անհատականությունը և կարան բերեն բազմաթիվ հիմնավորումներ, գնում է այդ պրոցեսը, բարեբախտաբար դեռ չի ընդունվել այդ օրենքը, պարլամենտյորները չեն ընդունել, բայց արդեն նշանները երևում է, գլոբալ առումով աստվածաշունչը մերժել։ Ինչի՞ միայն դուք, ինչի՞ Բհագավադ գիտան, Կրիշնան, ինչու՞ Մոհամեդի Ղուրանը, ինչու՞ պետք է դրանք էլ հավասար չլինեն։
Հասկանում եք։ Եվ քիչտեսվի մեկ գլով ադ ինչ որ մի հատ կեղծ Բիբլիա, եւ կասեմ, սա է սկզբունքը, արդեն այսպես պիտի պաշտեք ասում ձեր։ Ու սիրեններ, մենք ճշմարտության սերը ընդունել ենք, Փարտիրոջը։ Եվ հիմա մոտենում եմ ամենակարևորին։ Եթե միշտ հիմա ինչ որ լսեցիր քեզ համարձակիտություն էր, եւ դեր հրամայական չէ որ քո պրակտիկ կյանքում որ դու սրանց մեջ ենաս ու ապրես, ապա հիշիր մի կարևոր բան։ Մատթեոս 19:19, երկրորդ ու ենաց 6:5, որտեղից հղում ակատարված 19:19-ում, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ կարողությամբ եւ զորությամբ եւ այլն, դա անհնար է, եթե դու չիմանաս ու միջ պետք է սովորես սիրել։ Մենք խոսքի սկզբում պաշտամունքի ասացինք, որ մարդը չի կարող, ոչ մի հովիվ երկրի վրա չի կարող մարդուն սովորեցնել սիրել։ Այն սերը, որ Աստված ուզում։ Բայց Աստծո խոսքի մեջ մենք կարդում ենք, որ նախշուն գիտն ասում է, ոչինչ պարտք մի մնացեք, այլ միայն իրար սիրել։ Եվ նաև Առաջին Թեսաղոնիկեցից 4:9-ում մենք կարդում ենք, որ դուք ինչ եք արել, Աստվածանից եք սովորել իրար սիրել։ Աստվածանից սովորել իրար սիրելը ո՞րն է։ Սա արդեն Սուրբ Հոգու գործնասիրելն է։ Եվ քո ներսում, երբ որ դու վկայություն կունենաս Սուրբ Հոգուս, թե դու իրապես սիրում ես Աստծուն, թե չէ, այս սա նոր ճանաչողություն կլինի քո համար։ Դու սիրում ես Աստծուն, սովորել ես Աստծուն, թե ոչ։ Երբ Աստծո Սուրբ Հոգին քո ներսը կկառուցի այդ ամբողջ սիրո այդ կառույցը կլինի, եւ այդ ներքուս այդ վկայությունը կունենաս, որ Աստված բավարարված է քո իրանեկատմամբ վերաբերմունքից, սա կլինի իշխական այն պաշտամունքը, որ Աստված քեզանից ակնկալում։ Եվ քանի որ մենք խոսեցինք, որ ես ամենը Սուրբ Հոգին, որ եկել է մեզ ինչ անելու, սովորեցնելու է, եւ Ռոմեացի 5:5-ն էլ ասում է, Աստծո սերը փրված է մեր մեջ Սուրբ Հոգու միջոցով, ուրեմն մենք Սուրբ Հոգուն այսօր եկեղեցում որպես տեսուչ, որը մեր մեջ պիտի ձևակերպի, կառուցի աստվածահաճո կյանքը, մենք իրան շատ տեղ պիտի տանք։ Եվ ուրեմն եկեք փառք տանք Տիրոջը, գոհանանք Տիրոջից, եւ մեր հոգսերն էլ բերենք Տիրոջ հետ, եկա։ Ինչ հոգսեր ունենք։